ప్రాచేసి చాలా వీళ్ళు అంత ప్రాచి ఎవరికాసాని ఆలోచన Yes, ev imaric ekelen in kirkenkare hayen angleren hazar Anrajesht barrer. Ես նոր գալակտիկուսից դուրս եկա եւ այնտեղ շատ լավ է։ Խորհուրդ կտամ, որ դուք էլ գնաք։ Ես իմ մայրիկի հետ եկա գրադարան եւ այնտեղից ինձ գիրք վերցրեցին այս սարդով գիրքը, որպեսզի ես ընթերցեմ։ Ձեր համար մեզ համար շնորհավոր սեպտեմբերի 1-ը հաջողություն։